Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում Արարատյան խոհանոցն է Սեդրակ Մամուլյան խոհարարական ստուդիայից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել հայտնի արդեն կերակրատեսակներ Շիրակի խոհանոցից։ Բարեկամներ, այսօր ինձ օգնելու է հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության անդամ, մեր լավ բարեկամ, Շիրակի մարզը ներկայացնող, Շիրակի խոհանոցով հպարտացող Հրաչ Թորոսյանը։ Ողջույն Հրաչ։ Ողջույն պարոն Մամուլյան, շատ լավ, մերսի։ Այն ինչ արդեն մեր հեռուստատիտողները տեսան, արդեն պատկերացրին, թե ինչ ենք պատրաստելու։ Շիրակի մարզ ամենահայտնի կերակուրներից մեկը, խնդրեմ, ինչ ենք անելու։ Քանի որ ունենք Գյումրվա քյալա, այսպես ասած, նախապես մաշկել ենք քյալեն, իրան դրել ենք աղաջրի մեջ, հիմա մի քիչ ավելացնում ենք աղ։ Քանի օր ենք աղաջրի մեջ, հոսող ջրի մեջ ենք։ Հոսող ջրի մեջ ենք դնում, մի օր, հետո հանում ենք, մաշկում ենք իրան և նախքան ջերոց դնելը իրան նորից աղ ենք ավելացնում, որ իր համը պահպանի։ Ես պիտի խոստովանեմ, որ մի անգամ են ինձ բախտ վիճակվել ճաշակելու այս կերակրատեսակը Շիրակում, Գյումրիում եւ երբ որ մենք միասին ենք այն ժամանակ 2008 թիվն էր կարծեմ, չէ՞։ Այո։ Որ աշխատում ենք, այդտեղ մեզ հյուրասիրեցին, հրավիրեցին եւ այսպես խոհարարական մտքերով մտածելով թե լավ քյալլա գլուխի մտածեցի հրաժարվեմ, բայց ինձ ուշեցին, ում հետ որ գնացել եմ, ինձ ուշեցին, որ դա համարյա թե նման է վիրավորանքի։ Ասի լավ, կփորձեմ, փորձեցի, շատ հիանալի կերակրատեսակ էր։ Եվ այսպես ինչ ենք անելու։ Հիմա իրան աղ ենք անում, քանի որ մաշկված է, իրան ավելացնում ենք աղ, որ բոլոր տեղերը աղը համենվի եւ դնում ենք ջերոց։ Իրականում պիտի ոնց է պատրաստվել։ Իրականում պատրաստվում է ինքը կամ թոնիրի մեջ, կամ փռի մեջ։ Ֆուր, որ ասում։ Ֆուր, հա։ Մեր բարբարով ասած ֆուր։ Այո։ Ֆուրի մեջ են դնում եւ ինչքան մեծ է գլուխը, քանի կիլոգրամ է, ինքը այդքան ժամ պիտի մնա 300 աշճան ջերմաշճանի տակ։ 300 ջերմաշճանը սկիզբը հենց 300 հետո իջնի թե։ Չէ, տաքացնում են 400 աշճան, իրան անջատելուց հետո ինքը սկսում է իր ջերմաշճանը իջնել 300 աստիճան եւ պահպանում է 300 աստիճանը իր փորի մեջ։ Փորի մեջ պահպանվում է մինչև ասենք հիմա սա մի 8 կիլոգրամ է։ Ինքը եթե 8 կիլոգրամ է, ուրեմն 8 ժամ պետք է մնա փորի մեջ։ Հիմա մենք առանց ոչ մի բանի։ Օգտագործելու ենք ջերոցը, ջերոցում բարձրացնենք 200 թե ինչ։ 300 բարձրացնենք, ջերոցը նախ էս վերջի մոդելներից է, որ ավելի զարգացած է ու ավելի հեշտ է պատրաստել իրան։ Այո։ Բարձրացնում ենք 300 աշճան։ Լավ, ես միացնեմ դու այդ ինչ որ ասում էիր, մասաժ։ Ես աղում եմ։ Իսկ մենք միշտ օգտագործում ենք լոտոս ապրանքանիշի աղը։ Լոտոս աղը եւ Գյումրվա քյալլա։ Հրաչ ջան, մենք կարող ենք սա համարել տոնական կերակրատեսակ։ Տոնական այն առումով, որ երբ որ դրվում է քյալլա, հրավերքներ են լինում, այո, մեծ առիթների ժամանակ, որպես ավանդական կերակուր մատուցում են քյալլա։ Այո։ Եթե ջերմաշճանը բավականին շուտ է բարձրանում, որպես նորովի տեխնոլոգիա, մենք կարանք նաև տեղափոխենք ջերոց։ 3, 4, 5, 6, 7 ժամ, չէ՞։ Հա, 7 ժամ։
Հիմա կհավաքի արդեն 250 ջերմաստիճան, 300 չունենք։ 250 ուրեմն կթողենք մի փոքր ավելին։ Մի փոքր ավելի Որպեսզի, կթողնենք։ այո։ Միջև կհավաքի ջերմաստիճանը, այսինքն սա նաև այդպես նահապետական ընտանիքի այն երբ որ մեծ գերդաստան է լինում, երբ որ դրեցին քյալլա հրավերք է լինում, արդեն գերդաստանը հավաքվում են, ամբողջ գերդաստանը հավաքվում է եւ սկսում են ուտել։ 8-10 հոգու համար նախատեսված կերակուր է։ Եվ կուզենայի նաև նշեինք, որ ունի տարբեր հյուսվածքներ, մկանային հյուսվածքներ, Այո։ հետևաբար նաև տարբեր համեր։ Հետևաբար, այո, ինքը ունի 7 տեսակի համ։ 7 տեսակի համ։ Քյալեն պարունակում է 7 տեսակի համ։ Այսինքն ուղեղի համը առանձին է, լեզուն առանձին է, թշները առանձին է, ամեն մի կտոր ունի իր յուրահատուկ համը։ Ինքը պատրաստելուց համերը չի խառնվում ընդհանրապես, ճաշակելիս կարաս ամեկի համը յուրովի զգաս։ Ես կարծեմ ինձ ընկել էր թուշը եւ շատ համեր էր։ Հիանալի համեր էր, այո։ Միգուցե դա պատվավոր հյուրին են տալիս։ Այդպիսի բան կա։ Եթե հարգարժանա հյուրը, այո, պատվավոր հյուրին, նո հիմի արդեն սկսել են բոլորը ամենապատվավոր հյուրերից էի, բայց անձամբ հենց հրավիրել էին ինձ։ Իմ կարծիքով հենց այդ լավ կտորն էին։ Հիմա արդեն հայտնի է դարձել Քյալեն, Լեննականի, բոլորը արդեն սկսել են համտեսել, իսկ այն ժամանակ եղել է, ասես կոպիտ ասեմ, քյասիբների կերակուր, որովհետև միսը արել են հարուստները, գլուխը եւ ոտքերը թողել են քյասիբները, պատրաստել են եւ հիմի արդեն սկսել է հայտնի դառնալ Քյալեն։ Հայտնի դառնալ, մանավանդ որ վերջերս նաեւ մեր Հանրապետության վարչապետը պարոն Փաշինյանը ինքը իր ձեռքով պատրաստեց, այո, իրականում մեր խոհանոցը ամենալավագույն այդպես հանրահրճակելու տարբերակը հենց մեր պաշտոնյաների այդպես օգտագործելու միջոցով պիտի հանրահրճակվի եւ առիթից օգտվելով կարող ենք նաեւ նշել շնորհակալություն պարոն վարչապետ, մենք կաշխատենք Այդ դուք հարցրեցիք մարզպետին, թե այլ ինչ կերակուրներ կան Շիրակի մարզի, մենք վերականգնել ենք եւ մենք կաշխատենք ձեզ նյութերով ապահովել։ Ահա, սուլոցը կա, ջերմաստիճանը պատրաստ է։ Տեղադրում ենք ջեռոց։ Ունենք արդեն ջերմաստիճան 250 աստիճան, ունենք 7 ժամ 30 րոպե։ Ժամ 30 րոպե, 7.5 ժամ պիտի պատրաստի բարեկամներ։ 7.5 ժամ հետո արդեն մենք կմատուցենք, կտեսնենք, թե ինչ տեսք ունենա։ Տեսք ունի։ Մինչև պատրաստվելը մենք նաև կսարքենք սիբեխով աղցան, տարածաշրջանին բնորոշ։ Սա էլ կլինի քո կողմից Շիրակի խոհանոցի մի քիչ հավելում մի աղցան ու կամրագրվի, այդպես էլ մենք բան կանենք։ Շատ լավ բարեկամներ, մենք կհանդիպենք 7 ժամ հետո։ Հրաչ ջան, մեր 7 ժամից արդեն անցել է 8 րոպե է մնացել, 8 րոպե։ Մինչև 8 րոպեն լրանա, մենք կպատրաստենք աղցան։ Ինչ անեմ դրա համար։ Խնդրում եմ կաստրուլա ջուր դրեք եռալու։ Պատրաստելու ենք սիբեխով աղցան։ Սիբեխը ուղղակի երջերում ենք, հանում ենք, քանի որ ունենք սառույց նախապես վերցրած, ավելացնում ենք սառը ջուր, որպեսզի երջերելուց հետո միանգամից իջեցնենք սառը ջրի մեջ, որ ինքը իր գույնը եւ համը պահպանի։ Սրա մեջ ջուր լցնեմ հիմա։ Այո։ Իսկ այդ ընթացքում կկտրեմ լոլիկը, չերի լոլիկը։ Կմանրացնեմ մեր աղցանի համար։ Վերցնում ենք ամանը։ Իսկ բլղուրը թրջենք։ Բլղուրը կարելի է այո մի փոքր թրջել, որպեսզի հասունանա։ Գոլ ջրով, չէ՞։ Գոլ ջրով։
Այնքան որ ծածկվի, չէ՞։ Ինքան որ ծածկվի, այո։ Սա էլ էսպես։ Այո։ Մի երկու րոպե թողենք, որ բլղուրը հասունանա։ Իսկ ջրին աղ կամ ինչ որ բան։ Աղ կարելի է մի փոքր։ Մի քիչ մենք դնենք, հետո, չէ՞։ Նաև իրան համեմելու ենք։ Այո։ Լոտոս ապրանքանիշի աղն ենք օգտագործում։ Բարեկամներ, մենք հիմա ինչ ենք անում։ Փաստորեն մեր հրաչը իր կողմից մի շիրակի մարզին բնորոշ մի աղցան է պատրաստում որպես նվեր։ Հարգելի խոհարարներ, սա շատ լուրջ երևույթ է։ Բոլորս պետք է ինչ-որ մի բան պատրաստենք, ինչ-որ մի բան ստեղծագործենք եւ նվիրենք մեր ազգային խոհանոցին։ Ապրես դու կեցես։ Սկսում է ջուրը եռալ, ես ավելացնում եմ արդեն նախապես թրջված բլղուրը։ Լոլիկի վրա։ Շատ լավ։ Ինչ կպատրաստվի մեր Առանց կտրատելու ենք դնելու սիբեխը։ այո, առանց կտրատելու, որովհետև ինքը սկսում է արդեն փոքրանալ եփելուց հետո։ Գտալներ տամ քեզ, որ դու խառնես, իսկ ինչ սոուս ենք պատրաստելու։ Սոուսը պատրաստելու ենք ձիթապտղի ձեթ, այս հարկավոր է, ինչպես տեսակ լիմոն ունենք, թարմ կիտրոն, մզելու ենք և աղ Աղ պղպեղ այստեղ արդեն կա, շատ լավ։ համեմելու համար։ Մենք ունենք 4 րոպե։ Այս տեսարանն եմ ուզում, որ հեռուստատիտողները տեսնեն։ Մի կողմից տեխնիկայի զարգացումը շատ լավ է, մյուս կողմից մի քիչ վատ է։ Շատ լավ է, որ մենք տեսնում ենք եւ այլն, վատ է, որ մենք մի քիչ ծուլանում ենք։ Տեխնիկան արդեն Օգնում է մեզ շատ հարցերում։ Այո, այո։ Եռում է սա արդեն։ Երում, Հիմա ավելացնեմ այսպես, հա։ ավելացնում ենք, այո։ Սիբեխը, Ամբողջական վիճակում սիբեխը։ ընկնում ենք։ Իրան պետք չի շատ երջերել, որովհետև ինքը նախ շատ նուրբ է, իր Մատղաշ է, այո։ հաշ է եւ ավելի շուտ է պատրաստվում։ Ծածկեմ, հաշվենք միջև Մինչև 10 1 վայրկյան։ 2 Իրան շատ 3 4 5 լիովին է։ 7 8 9 10 ինչ ենք անում հիմա։ Հանում ենք, լցնենք միանգամից սառը ջուր։ Մի անգամից սառը ջրի մեջ։ Այո, գույնը պահպանելու համար։ Մենք գույնն ենք ասում, որ գույնն ենք տեսնում, բայց նաև եթե գույնը կորչի, բնականաբար կորչում են նաև համահոտային հատկանիշները։ Կորչում է նաև սննդային արժեքները։ Սննդային արժեքները, այո։ Փոքր սառեցնելուց հետո իրան ավելացնում ենք աղցանին։ Ինչպես են ասում, վախեցրեցին։ Վախեցրեցինք, այո։ Վախեցրինք։ Շատ կարևոր է, որ այս հանգամանքը մեր հեռուստատիտողները հասկանան, ճիշտ վերաբերվեն բանջարեղենների հետ, հատկապես տերևային բանջարեղենների, հատկապես վայրի ուտելի բույսերի հետ։ Նրանք շատ նուրբ են եւ շատ այն ինչով որ հարուստ են, շատ հեշտ մենք կարող ենք կորցնել ջերմային մշակման եղանակը, եթե ճիշտ բանջարեղեն։ Եթե չպահպանենք, կկորցնենք Այո։ սննդային արժեքները։ Ավելացնում ենք աղ։ Սև պղպեղ։ Ձիթապտղի ձեթ։ Եվ կիտրոն։ Կիտրոնի Կիտրոնի հյութ։ Բարեկամներ օգտագործեցինք մեր բնաշխանի բնորոշ
իհարկե կիտրոնը համարենք, որ դեռ մեր բնաշխարհին բնորոշ չի, որտեղ մեր բնաշխարհը ամբողջությամբ դեռ մեր տիրապետության տակ չի, երբ որ մեր բնաշխարհը կլինի մերը, իսկ դա հայկական բարձրավանդակն է, այն ժամանակ նաև կասենք կիտրոնը։ Իսկ հիմա կիտրոնը դեռ մենք ներկրովի է, չնայած որ արդեն որոշ մեր մարզերում պատրաստում են, չէ՞։ Այո։ Բլղուր, լոլիկ, սիբեղ եւ լավ տրամադրություն, ամենակարևորը։ Գույներ, համեր, Համային գամма, այո, շատ հոյակապ տեսք ունի նաև համ ունի։ հենց այստեղից եզրակացություն են, որ ասում ենք աղցան, այ մեր վայրի բույսերը, թարմ, հենց աղցանեցինք ու ճաշակեցինք։ Ինչու ենք մատուցելու աղցանը։ Ինչ ափսե կարող ես ընտրել։ Խնդրեմ այնտեղից ինչ ափսե է քեզ դուր գալիս։ Մեր մատուցվող ափսեն վերցնում ենք։ Խնդրեմ հիմա տեղադրիր, իսկ մենք այստեղ ունենք 20 վայրկյան։ Շատ լավ, կանչեց, Քյալեն պատրաստ է։ պատրաստ է արդեն սկսեց սուլել, պատրաստ է չալլան, այսպես ասենք, քյալեն, այստեղ ասում են վարեգը, Ահա եւ ողջ ընդհանուր տեսքը։ Եվ ինչպես են մատուցում, Հրաչ ջան, այս պատրաստեցինք, հիմա ինչ ենք անում։ Պատրաստի վիճակում տեղափոխում են սեղանին եւ ձեռքով կամ դանակի միջոցով բացում են ոսկրային մասից եւ սկսում են ուտել։ Հանդիսավոր, այսինքն հյուրերի մոտ։ Հյուրերի մոտ։ Ես կարող եմ նաեւ կտրել մի փոքր մասնիկ իրանից ձեռքով։ Եվ հիշենք, որ ունի 7 համ առանձին, քանի որ ունի 7 տարբեր մկանային հյուսված, տարբեր պնդության եւ տարբեր, այսպես։ Ահա եւ ամբողջովին տեսքը։ Բարեկամներ, մենք աշխատեցինք ձեզ ցույց տալ ինչպես է պատրաստվում Գյումրվա հանրահայտ չալլա կերակրատեսակը։ Պատրաստեցինք այս կերակրատեսակը բարեկամներ Հրաչյա Թորոսյանի հետ, մեր լավ բարեկամ։ Հրաչ ջան, ինչ կցանկանաս մեր հեռուստադիտողներին։ Ցանկանում եմ առողջություն, չտխրել այս վիրուսների հետ կապված եւ համտեսել մեր ավանդական քյալը։ Հարգելի հեռուստադիտողներ, ուզում եմ ձեր անունից ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Հրաչյային, ցանկանամ, որ ինքը երբեք չտխրի, միշտ լինի այնպիսին, ինչպիսին կա, իսկ ինքը խանդավառ մարդ է եւ շատ այսպես ուրախացող եւ ամենակարևորը Թասիբով գյումրեցի։ Շնորհակալություն Հրաչ ջան, ապրես դու եղբայր։ Բարեկամներ, այս կերակրատեսակը հարկավոր է մատուցել սեղանին 65-70 աստիճան ջերմությամբ, սա այս կերակրատեսակի պահպանման ժամկետը շատ քիչ է, 5 րոպե, եւ այդ ընթացքում հարկավոր է մեր հյուրերին, ձեր հյուրերին լավ բաժակաճառեր եւ անպայման օղիով, չէ՞ պիտի։ Եվ անպայման օղիով։ Քյալլա Տավարի կամ գարան ամբողջական գլուխ, 1 հատ, աղ 30 գրամ։ Բարի ախորժակ։
Այսքանն էր, որ այսօրվա համար մենք պատրաստել ենք, հարգելի հեռուստադիտողներ, հիշեք, որ մեր ազգային արժեքները, մեր ազգային մշակույթը մենք պիտի պահպանենք եւ փոխանցենք մեր եկող սերնդին։ Առողջ լինենք ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Ցտեսություն բարեկամներ։